Իմաստուն կանայք շինում են իրենց տները, իսկ անազգամ կանայք կործանում են դրանք իրենց ձեռքով։ Ուղիղ ընթացողը երկյուղ է կրում տիրոջից, բայց ով ծրմռում է իր ճանապարհը, պիտի անարգվի։ Հիմարների բերանները թշնամանքի գավազաններ են, բայց իմաստունների լեզուները պահպանում են դրանցից։ Ուր որ եզներ չկան, մաքուր են մսուրները, բայց ուր որ շատ արթյունք կա, այնտեղ երևում է եզանձորությունը։ Հավատարիմ վկան չի ստում, բայց անիրավ վկան ստերի կրակ է թափում։ Չարերի մոտ եթե իմաստություն փնտրես, չես գտնի, բայց հեշտությամբ իմաստություն կգտնես իմաստունների մոտ։ Անզգամը հակառակ է ամեն ինչի, բայց իմաստուն շրտները հանճարի զենքն են։ Խելացի մարդու իմաստությունը երևում է նրա ճանապարից, իսկ անզգամների անմտությունը իրենց մոլորությունից։ Անորենների տները պիտի դատապարտվեն արդարության կողմից, բայց արդարների տները հաճելի են դրան։ Զգայուն մարդու սիրտը տրտմություն է իր համար, բայց ուրախության ժամանակ նա թշնամանքի չի խառնվում։ Ամբարիշտների տները պիտի կործանվեն, բայց արդարների բնակարանները պիտի հաստատ լինեն։ Ճանապարհներ կան, որ մարդկանց թվում են ուղիղ, բայց դրանց վերջավորությունը դժոխքի հատակն է գնում։ Տրտմությունը չի խառնվում ուրախության հետ, բայց ուրախությունը հետո վերածվում է սքի։ Խստասիրտը պիտի հագինա իր ճանապարհներից, իսկ բարերար մարդը ուղվելու է իր խոհերի շնորհիվ։ Անմեղը հավատում է ամեն բանի, բայց խորագետը պիտի զղջա։ Իմաստունը զարհուրելով իր ճամփան շեղում է չարից, իսկ անզգամը ինքնավստահ ընկերանում է անորենի հետ։ Զայրացկոտ մարդը գործում է առանց մտածելու, իսկ իմաստուն մարդը խիստ համբերատար է։ Ամբարիշտները պիտի բաժանեն չարիքները, բայց խորագետները պիտի զորանան իրենց իմաստությամբ։ Չարերը ծնկի պիտի գան բարիների առջև, և ամբարիշտները պիտի պաղատեն արդարների դրդների մոտ։ Աղքատներին ատում են նույնիսկ իր բարեկամները, մինչդեռ հարուստներին շատերն են դառնում բարեկամ։ Ով անարգում է տնանկին, մեղք է գործում, բայց ով ողորմում է աղքատին, արժանի է երանության։ Մոլորյալները չարիքներ են նյութում, բարիք խորհողները ողորմություն և ճշմարտություն արարում։ Չարիքներ նյութողները չեն ճանաչում ողորմությունն ու հավատը, բայց բարիք արարողները կժառանգեն ողորմությունն ու հավատը։ Իմաստություն է, որ մարդ աշխատում և մի բան է ավելացնում, բայց անհոգ դատարկապորտը միշտ կարիքի մեջ պիտի լինի։ Իմաստունների պսակը իրենց խորագիտությունն է, իսկ անմիտների ուղին իրենց չարությունը։ Հավատարիմ վկան մարդ է փրկում, բայց նենգամիտը բորբոքում է ստերի կրակը։ Տիրոջից երկյուղ կրելու մեջ վստահ հույս կա, որովհետև Աստված իր որդիների համար խաղաղ ապավեն է։ Տիրոջ հրամանը կյանքի աղբյուր է, որը խուսափել է տալիս մահվան որոգայթներից։ Թագավորի փառքն իր զորքերի բազմության մեջ է, հզորների կործանումը իրենց ժողովրդի նվազելու մեջ։ Համբերատար մարդն օժտված է մեծ խոհեմությամբ, բայց կարճամիտը շատ է անխելք։ Հեզաբարո մարդը սրտի բժիշկ է, հոգսանող սիրտը, ոսկորների փտություն։ Տնանկին զրպարտողը բարկացնում է նրա արարչին, բայց ով պատվում է Աստծուն, նա ողորմում է աղքատին։ Ամբարիշտը պիտի մերժվի իր չարիքի պատճառով, բայց իր անձի համար մաքրություն ցանկացողը արդար կլինի։ Իմաստությունը հանգիստ է գտնում բարի սրտում, բայց անմիտների սիրտը չի ճանաչում այն։ Արդարությունը բարձրացնում է ազգը, բայց մեղքը ազգեր է նվազեցնում։ Խելացի սպասավորը հաճելի է թագավորին, իր փութաջանությամբ նա թոթափում է անարգանքը, բարկությունը կործանում է նույնիսկ իմաստուններին։